Կոմպոզիտոր Կամիլ Սենսանսի այս երգը տոնական օրերին հաճախ հնչող ստեղծագործություններից է։ Սուրբ Ծննդյան օրատորիայի հիմքում ֆրանսական ժողովրդական երգերն են։ Թեման Սուրբ Ծննդյան խորհուրդն է։ Օրատորիայի ժանրն առաջացել է բարոկկոյի դարաշրջանում ի հակադրություն ավելի ժամանցային համարվող օպերաներին, որոնք հոգևոր տոներին նույնիսկ արգելված էին։ Սենսանսի Սուրբ Ծննդյան օրատորիան տարբերվում է այս ժանրի մյուս հոգևոր գլուխգործոցներից։ Ավելի ռոմանտիկ ու լիրիկական է, հայեցողական, զուսպ դրամատիզմով և պարզ մեղեդիներով պատմվում է Քրիստոսի ծնունդը։ Մենք տեսնում ենք ոնց է այդ ավանդույթը, երաժշտական և դասական երաժշտության ավանդույթը, ոնց է մտնում նոր ժամանակներ, նոր աշխարհ և նորի խորհուրդով, նորի խորհուրդի օգնությամբ։ Հոգևորը մենք միշտ ընկալում ենք որպես ծանր խոհական, այստեղ է ծանրությունը և խոհականությունը շատ տոնական գույների մեջ դրված է ու ավելի հեշտ ընկալելի է և ավելի սրտին մոտ է ընկալվում։ Համերգային երկրորդ բաժինը թեթև և տոնական ուրախ երկերից էր բաղկացած։ Լերոյ Անդերսոնի «Pink Blank Blank»-ը էֆեկտների երաժշտություն է։ Նվագախմբի լարային կազմը չի գործածում աղեղները։ Անդերսոնը թեթև նվագախմբային երաժշտության կարճ համերգային երկերի կոմպոզիտոր է։ Դիրիժոր Վահան Մարտիրոսյանը տոնական բաժնում ներառել էր Աստոր Պյացոլայի տանգոները։ Պյացոլան փոխել է տանգոն, տանգոյի աշխարհն ու երաժշտությունը անճանաչելի դարձնելով ժանրը։ Նա ողջ կյանքը նվիրել է արգենտինական տանգոին, ժողովրդական երաժշտությանը փոխպատվաստել է եվրոպական խելացի, ակադեմիական, բարդ, հին ու նոր երաժշտության սկզբունքները։ Արդյունքում ստեղծվել է տանգոյի ձայնային հեքիաթը, առաջին իսկ հնչյունից ճանաչելի մագնիսական երաժշտությունը։ Փոքրինչ կորցնելով ազգային ակունքները, տանգոն դարձել է համամարտկային մշակույթի արժեք, պար, որը կարող է հնչել համերգասրահներում։ Պյացոլան ինքը նվագախմբի համար երբեք չի գրել, ինքը գրել է իր բանդոնեոնի համար, հետո ինքն էլ փոխադրել է այդ բանդոնեոնի և քառյակի համար, բայց քառյակի մեջ մտնում էր և դաշնամուր և էլեկտրոնային գիտար, և հետո արդեն կատարվել են բազմիցս փոխադրումներ լարային նվագախմբի համար, սիմֆոնիկ նվագախմբի համար, բայց հիմքը բանդոնեոնի։ Համերգը եզրափակվեց ամանորի տոնական երգերով, հովեր երգչախումբը կատարեց Տեքսիս խմբի մշակումները։ Հերմինե Հակոբյան, Հարություն Տոլանյան, ձայնագիր։